Ողջույն սիրելիներս, օրվա խորհուրդն է սեպտեմբերի 16-ի համար։ Բոլոր կենդանակերպի նշանների մասին։ Ժամերը լինում են մեկնաբանությունների բաժնում, բոլոր նշանների համար։ Հարգելի խոյեր, այսօր բախտը կժպտա ձեզ։ Կլինեք բավականին շատ ինքնավստահ։ Կարող եք փորձել նոր գործունեության ոլորտ։ Եվ եթե կզգաք, որ սա հենց ձեր տարբերակն է, ապա ակտիվ շարժվեք հենց այդ ուղղությամբ։ Շատ բարենպաստ ժամանակներ են գալիս այն մարդկանց համար, ովքեր զբաղվում են ստեղծագործական գործունեությամբ։ Ինչպես որ ասում են, պահպանեք ձեր աչքերն ու ականջները զգոն, քանի որ կարող է հայտնվել անսպասելի հնարավորություն ձեզ համար։ Բայց մի թողեք այդ հնարավորությունը։ Ձեզ համար այսօրվա երջանիկ գույնը դա կարմիրն է, կարող եք ինչ-որ մի բան կրել ձեր վրա կամ պահել ինչ-որ մի դետալ, պարտադիր չի, այդ երանգի հագուստ կրեք։ Եվ ամենաարդյունավետ ժամանակը դա ժամը 14:00-ից մինչև 15:00-ն է։ Տղամարդկանց համար այսօր այդքան էլ բարենպաստ օր չէ բարդ և երկարաժամկետ նախագծերի վրա աշխատելը, հետաձգեք դա մեկ այլ օր, կամ նաև եթե նոր գործ պետք է վերցնեք, ձեզ այնպես բավականին ջանք կխլի դա լուծելու համար, կդժվարանաք, ոմանք կարող են հանդիպել իրենց վաղեմի ընկերների հետ։ Իսկ կանայք այսօր հանկարծակի անսպասելի որևիցե մի գործողություններ մի կատարեք, անբարենպաստ է դրա համար, քանի որ կարող է այն ինչ որ դուք սպասում եք այդպես չլինել, և որոշում ներկայացնելուց առաջ անպայման շատ երկար մտածեք, որովհետև եթե այն չմտածված լինի, դա կարող է շատ դաջ իրավիճակներ առաջացնել։ Սիրային հարցերում սիրելիի հետ շփվելիս խուսափեք բարձրաձայն խոսելուց և անընդհատ ձերը մի պնդեք։ Պետք է հասկանաք, որ այդքան ճնշում գործադրելը շատ բացասաբար կանդրադառնա ձեր հարաբերությունների վրա։ Դուք խանդելու և նախանձելու ուրիշներին պատճառ երբեք չեք ունեցել և չեք էլ ունենա։ Եվ հենց այդպես, որ անհիմն մեղադրեք ձեր սիրելիին, ապա պարզապես դուք միայն կվիրավորեք նրան։ Միայն պետք է գնահատել ձեր զուգընկերոջ աջակցությունը, որը որ անվերապահորեն ինքը անում է ձեզ համար։ Ձեր ֆինանսական վիճակը կսկսի արդեն ամրապնդվել։ Ձեզ սպասվում է շահավետ ձեռքբերումներ։ Դուք ինքներդ պետք է հավատաք ձեր իսկ ծրագրի հաջողությունը և արդեն բախտը շուտով կժպտա ձեզ։ Եթե ցանկանում եք փոխել ձեր աշխատանքը, ապա այսօր կարող եք ձեր ընկերներից որևիցե մեկը ձեզ նման առաջարկ անել, ընդունեք այդ առաջարկը։ Ինչպես որ ասում են, մի փակեք ձեր կարիերայի դռները։ Եթե գնաք գործուղման, և դա լինի շատ հանկարծակի կամ գործնական ինչ-որ նպատակներով գնաք որևիցե ճամփորդության, ապա դա դրական կլինի ձեզ համար, արդյունքները դրական կլինեն։ Միայն ստրեսի մեջ պետք չի ընկնել։ Եթե ինչ-որ մի բան չեք կարողանում անել, կարող եք փորձառու մասնագետներին դիմել։ Եվ իհարկե շարունակեք աշխատել ձեր նպատակներին հասնելու համար։ Կրկին և կրկին էլի ստամոքսի հետ կապված խնդիրներ, որովհետև լուսնային դիրքից է դա, շատ ուշադիր եղեք և ամբողջ ընտանիքի անդամների հետ կապված շատ ուշադիր եղեք, թե ինչ են ուտում։ Հարգելի ցուլեր, առաջիկա օրերը շատ հնարավորություններ ձեզ կտան արագ հասնելու ձեր ուզածին։ Պարզապես հետևում թողեք այն ամենը, ինչը կարող է խանգարել ձեզ ձեր երազանքների ճանապարհին։ Այս շրջանը բարենպաստ է ձեր կյանքի լուրջ փոփոխությունների համար, նաև թեկուզ, եթե ուզում եք վերանորոգում կատարել կամ տեղափոխություն։ Ավելի հաճախ ժամանակ տրամադրեք ձեր սիրելիներին, եթե հատկապես ունեք տանը երիտասարդ սերնդի ներկայացուցիչներ, բայց մի փոքր կարող է այսօր դյուրագրգիր լինեք։ Ամեն ինչին գնացեք դանդաղ և հաստատուն քայլերով, այսպես թե այնպես ցուլեր այդպես են առաջ գնում։ Ընդմիջեք, եթե զգում եք, որ ինչ-որ մի բան դեռ պետք է մտածեք, դեռ պետք է ինչ-որ բաներ ստուգեք և այլն։ Եթե ձեզ խանգարում են ձեր շրջապատը, ապա կարող եք միայնակ անցկացնել և մտածել այն ինչի մասին, որ ուզում եք։ Հաջողակ ժամը ձեզ համար 15:00-ից մինչև 17:00-ն է, և իհարկե մանուշակագույնը ձեր այսօրվա բախտավոր երանգն է։ Տղամարդկանց համար, եթե ինչ-որ մի իրավիճակում եք հայտնվել ձեր սիրելիների մեղքով, ապա դա շուտով կվերանա։ Դուք պետք է պարզապես այդ ամենը թողեք անցյալում և էլ չվերադառնաք այդ զրույցներին։ Եվ փորձեք սկսել այնպիսի մի նախագիծ, որը ձեզ համար անհնարին էր թվում։ Իսկ կանայք այսօր կանան փոքր, պարզ, ինչ-որ առաջադրանքներ։ Իսկ օրվա մնացած ժամանակը կարող եք պարզապես մաքրել ձեր աշխատավայրը և հնարավոր է, որ գտնեք այնպիսի մի փաստաթուղթ, որը երկար ժամանակ չեք կարողանում գտնել։ Ովքեր որ բիզնես ունեն, եղեք շատ զգույշ լուրջ սխալներից խուսափելու համար։
Սիրային հարցերում այսօր ոչ մի կերպ մի փորձեք մարդկանց պնդել կամ, հա, ձեր սիրելիին պնդել, որ դուք իրավացիք, դա կարող է շատ վատ հետևանքներ թողալ։ Ավելի լավ է հավաքեք ձեզ եւ ժամանակին կանգ առեք, որպեսզի շատ բաներ չասեք։ Հետո արդեն վստահությունը վերականգնելու համար բավականին երկար ժամանակ կպահանջվի։ Ովքեր որ նոր են ծանոթացել, ձեզ մոտ դեռ են առաջին փուլերն են, որ ամեն ինչը հաճույք, սեր եւ ծիծաղ։ Պարզապես վայելեք այդ օրը ձեր սիրելիի հետ եւ ասացեք ձեր զուգընկերոջը, թե որքան նշանակություն ունի նա ձեր կյանքում։ Կարիերայի հետ կապված աշխատանքի նաեւ աշխատանքի առաջարկ կստանաք, որը կարող է կտրուկ փոփոխություններ մտցնել ձեր կյանքում։ Պարզապես դուք ինքներդ մի հատ վերլուծեք, հա, հասկացեք, արդյոք ցանկանում եք փոխել հենց հիմա։ Շատ ցուլեր կարող են տեղափոխվել արտասահման, երկրից դուրս, նաև ձեր եկամուտները կարող են զգալի աճ ունենալ։ Եվ ձեր որոշումները, ցանկացած որոշում քննարկեք ձեր սիրելիների հետ միասին։ Եվ ովքեր վերջերս դիմել էին աշխատանքի համար, ապա հնարավոր է, որ պատասխանները արդեն ստանաք։ Իսկ եթե չեք դիմել, ապա այսօրը հենց այդ օրն է, որ կարող եք դիմել։ Ովքեր որ աշխատում են բանկային ոլորտում, ապա այսօր մի փոքր լրացուցիչ պարտականություններ կարող են ձեզ տալ։ Եվ կարող եք ամենայն դեպս սպարքեվատրվել ֆինանսապես ձեր այդ քրտնաջան աշխատանքի դիմաց։ Առողջության հետ կապված հրաժարվեք այդ խորտիկներից, ես էլ ուզում եի դա պատրաստ։ Մի խոսքով, եւ ձեռք բերեք, կերեք, հա, ավելի շատ միրգ։ Ավելի շատ եղեք մաքուրոթում եւ իհարկե մարզվեք շատ։ Հարգելի եկվորյակներ, այսօր կարող եք հասնել բավականին մեծ արդյունքների եւ այնպիսի արդյունքների ձեր մասնագիտական ոլորտում, գործունեության մեջ, որին որ դուք չեք սպասում։ Ոմանք շատ են ցանկանում տան մեջ հարմարավետություն ստեղծեն, ինչ որ բարելավեն, տան հետ կապված միգուցե կահույքը, միգուցե վերանորոգում անեն։ Դա ոնց որ ձեզ համար ամենօրյա, չգիտեմ, ցանկություն է ընդամենը։ Երեկոն կարող եք անցկացնել դրսում ձեր շրջապատի հետ միասին։ Աշխատանքային օրը հիանալի կանցնի։ Եվ այսօրվա ձեր բարենպաստ ժամերը, դա առավոտյան ժամը 11-ից մինչև 12:30-ն են, եւ մոխրագույն երանգը ձեր հաջողակ գույնը։ Եվ եթե առաջին անգամ պետք է գնաք աշխատանքի ընդունվելու կամ աշխատանքի կանցել, ապա կարող եք կրել մոխրագույն երանգը։ Տղամարդիկ այսօր մի փոքր տրամադրություն կարող են ունենալ եւ ձեր շրջապատի վրա էլ դա կարող է ազդել։ Եթե կոշտ հայտարարություններ անեք, դա կարող է դահաճ խոսակցությունների եւ կոնֆլիկտների պատճառ դառնալ։ Խուսափեք նոր մարդկանց հետ հանդիպելուց։ Օրը այնպես պլանավորեք, որ երեկոյան ժամանակ ունենաք ընտանիքի հետ անցկացնելու համար։ Կանանց համար, եթե ունեք գյուղում տուն կամ ինչ-որ դաչա, կամ մի խոսքով գնացեք քաղաքից դուրս ճամփորդության, դա լավագույն միջոցն է ձեզ համար մի փոքր ձեր մտքերը ցրելու համար։ Քանի որ կարծես թե ինչ-որ դժվար ժամանակներ էր ձեզ մոտ եւ այհա ցոր կանցնի դա ձեզանից։ Ցրելու, հա, ձեր մտքերը, այն ինչ որ դուք ապրել եք այս շրջանում։ Մի մոռացեք նաեւ խնամել ձեր ծաղիկները, եթե ունեք։ Եվ ովքեր որ չունեն, կարող եք մի փոքր տարածություն հատկացնել ծաղիկների համար, դա ինչպես գիտենք, դա թթվածին է։ Ովքեր նոր են ծանոթացել, ապա ինչ որ ռոմանտիկ պահեր կարող է լինել այսօր, հանդիպումներ։ Ովքեր որ վեճեր ունեն, ապա ամեն ինչ կարող է հարթվել։ Միայն, ինչպես որ ասում են, հպարտություն մի, հա, ցուցաբերեք, որովհետև դա կարող է նորից էլի փչացնել ձեր հարաբերությունները։ Սեր տվեք, սեր տվեք, որպեսզի դիմացից սեր ստանաք։ Իսկ ովքեր որ միայնակ են, այն մի հերվում ինչ որ աչքեր կան, որոնք որ ձեզ հետևում են։ Աշխատավայրում ամեն ինչ հանգիստ է, մի փոքր դանդաղ կարող է լինել ամեն ինչ, բայց հաստատ ոնց որ հաստատունքալերով գնում եք առաջ, առաջ խաղացման եւ գնում եք այնտեղ, որտեղ որ վաղուց էիք երազել։ Ձեր գործընկերներից որևիցե մեկը կարող է ձեզ հետ ինչ-որ մի լուրով կիսվել, որը որ այդքան էլ հաճելի չէ։ Եվ եթե դուք ինքներդ ծրագրեր ունեք, ապա մի կիսվեք դա մարդկանց հետ։ Չնայած որ նաև կարող են քննադատել ձեզ այդ որոշումների հետ կապված կամ այդ ծրագրերի հետ կապված։ Եթե բիզնեսի հետ կապված ինչ-որ տատանումներ ունեք, մտածում եք անեք, չանեք կամ որևիցե նման մի բան, ապա արեք։ Արեք վստահ եւ գնացեք առաջ։ Ովքեր որ աշխատում են զբոսաշրջության ոլորտում, մասնագետեք կամ նաև նման բիզնես ունեք, ապա այսօր հաջողության կհասնեք։ Եթե վերջերս սկսել եք անառողջ սնունդ օգտագործել, ապա փոխեք եւ նորից կրկեն, հա, անցեք առողջ ապրելակերպին։ Եվ մի փոքր զբաղվեք ֆիզիկական վարժություններով։
Ասպորտով։ Հարգելի խեցգետիններ, այսօր հիանալի տրամադրություն ունեք, որովհետև ինչ-որ ժամանցի պետք է մասնակցեք։ Երեկոյան կարող եք հանդիպել ձեր մտերիմների հետ և դրական և ուրախ տրամադրություն կունենաք։ Ովքեր որ ձեր շրջապատում վատ տրամադրություն կունենան, մի փոքր աջակցեք, այնպես արեք, որ բարձրանա իրենց տրամադրությունը։ Իսկ աշխատանքի վայրում այսօրվա համար շատ գործեր մի պլանավորեք։ Ձեզ համար բարենպաստ ժամը դա 17:00-ից հետո ընկած բոլոր ժամանակներն են, մինչև 17:00-ն այդքան էլ բարենպաստ չեն։ Եվ կարող եք գրել վարդագույն երանգը, թեկուզ ինչ-որ մի դետալ ձեզ վրա։ Տղամարդիկ այսօր կարող են ինչ-որ մի նոր իրավիճակի առաջ կանգնել, որը որ ապագայում նոր կկարողանաք դրանից ելքեր գտնել։ Եվ այդ արարքից հետո արդեն ձեր հեղինակությունը կմեծանա բոլորի աչքերում։ Խուսափեք նաև չպլանավորված ճանապարհորդություններից, հատկապես երկար։ Եվ իհարկե խուսափեք ալկոհոլ օգտագործելուց և անպիտան սնունդ ուտելուց, հատկապես քնելուց առաջ։ Իսկ կանայք, եթե սովոր եք պլանավորելու ձեր ինչ-որ մի գործեր մի քանի ամիս առաջ, ապա դա հանեք այսօր ձեր մտքից։ Ոնց որ եկեք հենց այսօրը, այսօրվա հարցերով զբաղվեք, շատ կարևոր հարցեր ունեք, որ պետք է զբաղվեք դրանցով։ Եվ ձեր տնօրինության հետ կապված փորձեք վեճերի մեջ չբռնվել կամ հակասությունների մեջ, որովհետև կարող են վատ վերջանալ։ Սիրային հարցերում ամեն ինչ նորմալ է, չնայած որ ունեք ձեր շրջապատում ձեզ նախանձող մարդիկ։ Ովքեր որ նախկինում ինչ-որ մեկի հետ էին շփվել, այսօր կարող է մի փոքր սադրանքի ենթարկի ձեզ։ Միակ խորհուրդը, որ լավագույն բանը, որ կարող եք անել այդ իրավիճակում, ոչինչ չանելն է։ Ինչպես որ ասում են, սադրանքի լավագույն արձագանքը դա անտեսելն է, դա առամարանքը։ Եվ ովքեր որ զգացմունքներ ունեն դիմացի հակառակ սեռի հետ կապված, ապա այսօր ասեք այդ մասին։ Մի վախեցեք, այսօր այդ օրն է, որ պետք է անպայման իրեն ասեք այդ մասին։ Շատ հնարավոր է, որ հետադարձ նույն զգացմունքները ստանաք։ Մի փոքր այս ընթացքում հնարավորություն կարող ունենաք ընդլայնելու ձեր գործունեության շրջանակը։ Ավելի լավ է կենտրոնացեք հենց մեկ նախագծի վրա և միայն դրա վրա ոնց որ ջանքեր գործադրեք և ժամանակը միայն դրա վրա վատնեք։ Եվ եթե կբախվեք թեկուզ որևիցե աննշան խնդիրների, ապա կարող եք ձեր գործընկերներին դիմել օգնության համար։ Ովքեր որ տանն են աշխատում, հնարավոր է մեծ գումարներ վաստակեք, բայց պետք է տանը անպայման ինչ-որ մեկը ունենաք, ով որ ձեզ կօգնի։ Ովքեր որ աշխատում են հյուրանոցում կամ հյուրանոցներ ունեն կամ նման ինչ-որ մի տեղ, հյուրատներ, ապա այսօր բավականին ֆինանսական վիճակը ձեր բարելավի, գումարներ կստանաք։ Ոչ ոքից կախման մեջ մի մնացեք ձեր ֆինանսական հարցերում, ձեր աշխատանքային հարցերում, մտածեք միայն դուք ինքներդ ինչ-որ նորություններ մտցրեք ձեր գործունեության մեջ, թեկուզ եթե աշխատում եք ինչ-որ մեկի մոտ, և դա իր արդյունքները կտա։ Առողջության հետ կապված խնդիրներ չկան, եթե վերջերս ստամոքսի հետ կապված էր խնդիրները, ապա ամեն ինչ կանցնի, միայն եթե ժամանակ ունենաք, ամպայման զբաղվեք սպորտով։ Հարգելի առուցներ, այսօր բավականին շատ աշխատանք կունենաք, եթե պատվերով եք աշխատում, բավականին շատ պատվեր կունենաք, դա կարող է ձեզ մի փոքր վախեցնել և շփոթեցնել այ իր քանակից և ծավալից, բայց դուք հաջողությամբ այդ ամենից գլուխ կհանեք։ Միայն աշխատանքին անփույթ այսօր մի մոտեցեք։ Մտածեք, որ միայն այսօր եք այդքան շատ աշխատելու, հետո արդեն կարող եք հանգստանալ։ Աշխատանքի վայրում նախանձներ շատ ունեք և այսօր կարող են ինչ-որ մի բան փորձեն ձեռնարկել։ Թույլ մի տվեք, որ դրանք ձեր վրա ազդեն իրենց բացասական մեկնաբանություններով կամ իրենց կարծիքներով։ Լավագույն միջոցը իրենց անտեսել և շարունակել լավ կյանքը և ձեր աշխատանքը։ Օրվա ձեր հաջողակ ժամը դա 15:00-ից մինչև 16:00-ն է և խուսափեք երկնային կապույտ երկնագույն կրելուց, ավելի ուրիշ գույներ արդեն կարող եք կրել, բացի երկնագույնից։ Տղամարդիկ այսօր հաղթանակած դուրս կգան ցանկացած, նույնիսկ ամենադժվար ու շփոթեցնող իրավիճակներից։ Կկարողանաք համաձայնության գալ այն մարդկանց հետ, ովքեր որ հենց սկզբից է մի տեսակ ոնց որ ագրեսիվ էին տրամադրված և չէին ցանկանում երկխոսության մեջ մտնել։ Ընտանիքում ինչ-որ մի հարց կարող է լինել, որ անմիջապես ձեր մասնակցությունը պետք կգա, եղեք ընտանիքի հետ։ Իսկ կանայք, փորձեք չշեղվել այն բաների վրա, որոնք որ կարող եք օրինակ վաղը անել։ Այսօր ձեզ մի շեղեք այդ, մի կենտրոնացեք այդ գործերի վրա։ Եվ զգուշ եղեք ձեր իրերի հետ, այսօր գողության և կորուստի հավանականությունը մեծ է։ Գումարային հարցեր անպայման լուծեք ձեր սիրելիի հետ միասին։
Միայնակ նման որոշումներ շատ վտանգավոր կարող լինել եւ ճակատագրական սխալ լինել ձեզ համար։ Սիրային հարցերում, ովքեր որ միայնակ են, հնարավոր է ինչ-որ գործնական հարաբերությունների ժամանակ կամ տվյալ անձնավորության հետ, նա կարող է ոչ միայն թույլ տալ, հա, հնարավորություն տալ ձեզ բարելավելու ձեր ֆինանսական վիճակը, նաեւ ձեր անձնական կյանքը կբարելավեք։ Մի փոքր կարող անձնականը խառնում եք գործնականի հետ կամ աշխատանքին ավելի շատ եք ուշադրություն դարձում, դրա համար անձնականին տեղ չի մնում։ Բայց ի դեպ ասեմ, եթե դուք դա ձեր աշխատողներից որևիցե մեկն է, այդ գործնական հարաբերությունները, որ պետք է դարձնեք սիրային, դա կարող է մի փոքր անդրադառնալ ձեր հեղինակության վրա։ Ոչ ոքին է բան այնտեղ մի դրեք, որովհետև այդ հարաբերությունները կարող են վերածվել ավելի լուրջ եւ ամուր միության։ Ֆինանսական հարցերում, աշխատանքային հարցերում նույնպես կարող եք այսօր դիմել որևիցե ազդեցիկ մարդուն իրենց օգնության խնդրելու համար։ Նաև եթե ֆինանսական աջակցություն է հարկավոր, ապա ևս դիմեք, նրանք ձեզ կաջակցեն անպայման։ Եվ այդ մարդը հետագայում ոչ թե կդառնա ձեզ որպես ֆինանսական կամ աշխատանքային հարցերում լավ գործընկեր, այլ նաև կարող է լինել շատ ձեզ հավատարիմ ընկեր։ Եթե ինչ-որ խնդիրներ կլինեն բիզնեսում ձեր գործընկերոջ հետ, ապա բաց եւ անկեղծ պարզապես քննարկեք ձեր գործընկերոջ հետ այդ հարցերը։ Ովքեր որ բիզնես ունեն, ապա այսօր ձեր դրամական միջոցները կարող են աճել։ Պարզապես նույն անցյալի սխալները հիմա փորձեք չկրկնել։ Առողջության հետ կապված, ընդամենը այսօր մի փոքր թեթև սնվեք։ Ծանր սնունդ մի կերեք։ Հարգելի կույսեր, վայելեք այն գեղեցիկ բաները, հանգստացեք, որոնք որ ստեղծել եք ձեր շուրջ։ Բավականին ուժ կունենաք, որպեսզի լուծեք ձեր առջև ցանկացած խնդիր, որոնք որ կառաջանան։ Ոմանք կարող են ինչ-որ մարդկանց հանդիպել, որոնք որ հավերժ կմնան ձեր կյանքում։ Հաջողության եւ դրական էներգիայի համար կարող եք ինչ-որ մի բան կրել ձեր վրա կարմիր գույն կամ ինչ-որ մի դետալ պահեք, եւ բարենպաստ ժամը ձեզ համար 18:00-ից մինչեւ 19:00-ն է։ Տղամարդիկ, այսօր բացառեք փողզիջման հնարավորությունը, ստիպված կլինեք, որ ցույց տալ ձեր ամենաուժեղ որակները, եւ իհարկե պնդեք ինչ-որ մի իրավիճակից ելքը գտնելու տարբերակը, հա, հենց ձեր տարբերակը, ոնց որ պնդեք, որ ձերն է ճիշտ։ Փորձեք ամրապնդել, ամրացնել ձեր դիրքերը, ձեր առաջնորդի դիրքերը ձեր աշխատավայրում։ Եթե ինչ-որ մեկի հետ մրցակցում եք պաշտոնի համար, մի մոռացեք նաև հանգստանաք, որովհետև միայն մրցակցությունը ձեզ էներգիայից կխլի։ Կանանց համար այսօր բարենպաստ է, կարող եք ինչ-որ բաներ փորձարկել ձեր արտաքինի մեջ, եթե վաղուցել, որ երազել եք փոխել ձեր սանրվածքը մազերի գույնը, ապա այսօր գնացեք վարսարդարի մոտ։ Եթե իհարկե պատրաստ չեք նման կտրուկ փոփոխությունների, ապա գոնե այսօր թարմացրեք ձեր մատնահարդարումը վառ գույնով։ Պարզապես ձեզ հիմա փոփոխություններ են հարկավոր։ Սիրային հարցերում ինչ որ անակնկալ կարող է լինի ձեր սիրելիի կողմից։ Կամ դուք եք ինչ որ նվեր տալու ձեր սիրելիին, կամ հակառակը, նա է անակնկալանելու նվեր։ Ովքեր որ միայնակ են, կարող են գտնել իրենց երկրորդ կեսին հենց ձեր շրջապատից։ Դա կարող է լինել շատ գեղեցիկ սիրավեպ։ Աշխատանքի հետ կապված, այսօր փորձեք համագործակցել ինչ-որ մեկի հետ, ով շատ աշխույժ է, որպեսզի ձեր աշխատանքը ավելի արագ լինի։ Եվ ովքեր որ առևտրով են զբաղվում, ապա ժամանակն է եկել, սա մի փուլ է ձեզ համար, որը որ կարող է ձեր բիզնեսը զարգացնեք։ Հիմա ոնց որ ավելի շատ կպահանջվի էներգիա եւ նաեւ նյութական, հա, կողմը ֆինանս ներդնել, բայց շատ շուտով դա իր եկամուտները ոնց որ կծածկեն այդ ամբողջ ծախսերը։ Եվ այդ ամբողջ աշխատանքի մեջ մի մոռացեք ձեր հանգստի մասին։ Ովքեր ինչ-որ ապրանքներ են արտադրում կամ աշխատում են միջնորդավճարներով, այսօր կարող է մի փոքր դժվար լինել ձեզ համար, կարող է դա իրանք ինչ-որ մի գումար տան, եւ մնացածը արդեն դուք ներդնեք, ձեր մի քիչ ձեր գումարայինի վրա դա կարող է ազդել։ Առողջության հետ կապված, խուսափեք ալկոհոլից եւ իհարկե կերեք առողջ սնունդ, որովհետեւ դեռ ինչքան, հա, լուսինը դեռ այդ դիրքում է եւ պահպանվում է այդ ստամոքսի հետ կապված մարսողության հետ կապված խնդիրները։ Հարգելի կշերքներ, այսօր լուրջ որոշումներ կայացնելու օրը չէ։ Հետաձգեք բոլոր կարևոր հարցերի քննարկումները մեկ այլ օր։ Այդ հարցերի լուծումները վերանայելու, քննարկելու համար ձեզ հարկավոր է ինչ-որ մեկի օգնությունը, որը որ ավելի բան իմաց է կամ ավելի կոմպետենտ է, եւ դա այսօր, հա, ոնց որ իր օգնությունը չեք կարող ստանալ։
Եվ եթե ձեր սիրելին ինչ-որ մի խնդրանքով ձեզ դիմի, ապա ըմբռնումով վերաբերվեք դրան եւ ցույց տվեք այդ օգնությունը։ Որոշ ֆինանսական օգուտներ այսօր կարող եք ունենալ։ Ֆինանսապես խնդիրներ այստեղ չեմ տեսնում, ֆինանսական խնդիրներ չկան, ավելի շատ հանգստացեք այսօր։ Օրվա ձեր հաջողակ ժամը դա 18:00-ից մինչև 20:00-ն է եւ կարող եք գրել կապույտ երանգը հաջողության համար։ Տղամարդկանց համար մի փոքր շատ եք ծանրաբեռնում ձեր, ձեր աշխատանքը, դա կարող է բացասական հետևանք թողնել ձեր առողջության վրա։ Եվ սիրելիների հետ կապված շփվելիս խուսափեք մի փոքր կոպիտ արտահայտություններից։ Իսկ կեսօրից հետո կարող եք զբաղվել տնային գործերով, որոնք որ երկար ժամանակի անտեսում էիք, այնտեղ կողնչու մի բան էր փչացել, չեք սարքում։ Քնելուց առաջ կարող եք մաքուր օդում զբոսնել, դա այդ կուտակված լարվածությունը ձեր մեջից կհանի։ Իսկ կանանց լավ օր է սպասվում, մի քիչ փոքր, բայց հաճելի ձեռքբերումներով։ Օրվա մնացած մասը նվիրեք ձեր սիրելիների հետ շփվելուն։ Վերանայեք ձեր հին իրերը, որոնք որ արդեն չեք կրում, հանեք դուրս, թափեք եւ տեղ բացեք նորերի համար։ Եվ եթե դեռ ոնց որ ասում են ուժ ունեք, ապա կարող եք ձեր ձեռքով մի փոքր գեղեցիկ ինչ-որ ընթրիկ պատրաստել եւ դա անակնկալ կլինի ձեր ընտանիքի համար։ Սիրային հարցերում այսօր ձեր համար ռոմանտիկ օր է լինելու։ Դուք կարող եք գնալ ռեստորան, դուք բաց եք թողնում ձեր ճակատագրի զուգընկերոջը։ Այսօր երևի թե առաջին քայլերը պետք է անեք դրա համար, որ թե չէ բաց եք թողնելու։ Մի քիչ ուրիշներին ուրիշ ձև եք նայում, դա շատ է ձեզ խանգարում ձեր ընկերոջը, ձեր հակառակ սեռի ներկայացուցիչին, զուգընկերոջը հանդիպելու համար։ Մի փոքր ավելի շատ ժպտացեք այս աշխարհին։ Ոմանք այսօր այդ լուսնի լույսի լույսով կզբոսնեք, չնայած որ նորալուսին է այսօր, լուսինը չի լինի, բայց համենայն դեպս մթով կզբոսնեք։ Ձեր աշխատանքի վայրում կա մի մարդ, ով փորձում է ձեր թիկունքից վնասել ձեր երկարաժամկետ ծրագրերին, որոնք որ դուք պետք է անեք։ Խուսափեք մի որոշ ժամանակ ֆինանսական ներդրումներից, կարող են ինչ-որ խարդախ սխեմաներ լինեն և հետո ինչ-որ բաներ կորցնեք ձեր ռիսկի պատճառով։ Մի քիչ ուշադրություն դարձրեք ձեր շուրջը կատարվող պահերին, ինչա կատարվում։ Կարող է ինչ-որ մի բան առաջարկեմ, որը որ ձեզ սկզբում շատ խոստումնալից թվալ, հետո արդեն ամեն ինչ կարող է փչանալ։ Եվ նաև փաստաթուղթ ստորագրելուց առաջ շատ լավ մտածեք։ Առողջության հետ կապված ընդամենը խուսափեք ալկոհոլից և քաղցրավենիքից, որովհետև այս քանի օրը դեռ ստամոքսային այդ մարսողական խնդիրները պահպանվում են, նաև կերեք թեթև սնունդ։ Հարգելի կարիչներ, տիեզերքը այսօր ձեզ նոր հնարավորություններ կտա։ Սկսեք անել այն, ինչի մասին վաղուց երազել եք, բայց երբեք չեք համարձակվել անել։ Ձեզ համար նաև հիանալի օր է, որպեսզի շփվեք ձեր մտերիմ մարդկանց հետ, բայց շատ մի կիսվեք իրենց հետ։ Եվ ինչքան որ այսպես ուղիղ հարցեր ձեզ կտան, փորձեք խուսափել նա պատասխաններից։ Ովքեր որ ամուսնացած են, մի քիչ ուշադրություն դարձեք ձեր սիրելի խնդիրներին, որովհետև այսօր մի փոքր ինքնաջակցության կարիք կունենա։ Օրը կարող է մի փոքր դանդաղ սկսել, բայց հետո արդեն ամեն ինչ կընկնի իր հունի մեջ։ Ձեր հաջողակ ժամը առավոտյան ժամը 8-ից մինչև 10-ն է և կարող եք գրել մոխրագույն երանգը։ Կամ ինչ-որ մի դետալ պահել ձեզ մոտ։ Տղամարդկանց համար մի փոքր ուշադիր եղեք, եթե մեքենա եք վարում, ճանապարհներին բավականին շատ ուշադիր եղեք։ Այսօր կարող եք ինչ-որ մի լուր ստանաք, ինչ-որ տեղեկատվություն, որը կարող է լուրջ փոփոխություններ մտցնել ձեր կյանքում, և երկարաժամկետ ինչ-որ բաներ մի պլանավորեք։ Այսօր ընդամենը հանգստացեք, հարգելի կանայք, և ձեր կողքի մարդկանց սադրանքներին այդքան էլ տեղի մի տվեք։ Պարզապես կարող է ինչ-որ մի իրավիճակում հայտնվեք, որ անարդար լինի ձեզ համար և կարող է վրդովեցնել ձեզ։ Կեսօրին կարող եք հանդիպել ձեր սիրելին, նա կարող է մի փոքր բարելավել ձեր այդ վիճակ, այդ էմոցիաները։ Ովքեր որ այսօր պետք է ինչ-որ միտեղ գնան հարսանիք կամ որևիցե միտեղ, ապա այնտեղ կարող է հետաքրքիր ծանոթություններ ունենաք։ Եղեք այնպիսին, ինչպիսին որ կանք։ Սա սիրային հարաբերություններին է վերաբերվում։ Եթե պետք է նոր հարաբերություններ սկսեք, նոր ծանոթություններ իհարկե, ինչպես որ նշեցի, ապա պետք չի սկսել անգամ աննշան խաբեությամբ։ Ինչպես որ ասում են, հանեք բոլոր դիմակները, մոռացեք դրանց մասին և եղեք որքան հնարավոր է անկեղծ և իրական։ Իսկ ովքեր որ արդեն հարաբերությունների մեջ են, ապա այսօր լի կլինի ուրախությամբ և հիանալի կանցնի միասին։ Գնահատեք այն կապը, որը որ դուք ունեք հակառակ սեռի հետ։
Ինչպես որ ասում են, կկիսվեք իրար հետ ձեր ինչ-որ մի հարցերում, կծիծաղեք և կվայելեք միմյանց ընկերակցությունը։ Աշխատանքի հետ կապված այսօր մեծ հնարավորություն կունենաք բարելավելու ձեր հարաբերությունները ձեր տնօրինության հետ։ Եվ ոնց որ մի քայլ առաջ կգնաք, մի քայլ կմոտենաք ձեր առաջ խաղացմանը, կարիերայի բարձրացմանը։ Եթե վերջին ժամանակները շատ եք աշխատել, ջանասիրաբար եք աշխատել, ապա դա աննկատ չի մնա։ Եթե շատ են ձեր պարտավորվածությունները, ապա կարող եք գրել, որովհետև ժամին է պետք է ուշադրություն դարձնեք։ Գրեք ձեր հանդիպումների մասին, նաև ձեր նպատակների մասին։ Նաև ձեր նպատակների հետ կապված գրեք այն, ինչ որ ուզում եք, ձեր ռեսուրսների մասին մտածեք, ինչը ինչքան է հարկավոր, հա, որպեսզի դուք սկսեք իրականացնել դրանք։ Այսօր բարենպաստ է, եթե ինչ-որ բաժնետոմսերի շուկայում ուզում եք ներդրումներ կատարել։ Առողջության հետ կապված շատ ուշադրություն դարձրեք ձեր ստամոքսին, մի փոքր կարող են ցավերը շատ լինել։ Շատ զգույշ եղեք ձեր սննդակարգում, մի փոքր թեթև սնունդ կերեք, ուշադիր եղեք, թե ինչ եք ուտում ընդհանրապես։ Հարգելի աղեղնավորներ, եթե այսօր ինչ-որ շատ բան էիք պլանավորել, որ շատ բաներ կհասցնեք անել, ամեն ինչ չէ, որ կարող է իրականություն դառնալ կամ կարող եք հասցնել ընդհանրապես։ Ինչ-որ մի բան պետք է տեղափոխեք մեկ այլ օր։ Երեկոյան արդեն ժամանակ տրամադրեք ձեր տնային գործերին։ Նաև խուսափեք ձեր մտերի մարդկանց հետ անհարկի կոնֆլիկտի մեջ մտնելուց։ Եվ վեճը ոչ թե այդ խնդրին լուծում կտա, այլ ավելի կարող է սրել վիճակը։ Կարող եք գրել այսօր կապույտ երանգը կամ ինչ-որ մի դետալ պահել ձեզ մոտ, նաև ձեր բարենպաստ ժամը 14:00-ից մինչև 16:00-ն է։ Տղամարդկանց այսօր ճիշտ է, ձեզ թվում է, որ ինչ-որ բան են ծրագրում, բայց դա հենց այդպես է, իրոք ծրագրում են, դուք զգաք, այսինքն դա։ Կկարողանաք ամենայն դեպս այդ իրավիճակը ուղղել դեպի ձեր օգտին և ճիշտ դուրս գալ այդ իրավիճակից։ Միայն եղեք զուսպ և քաղաքավարի, կոպտություն մի պատասխանեք կոպտությամբ։ Եվ մարդկանց մի անձնավորեք։ Կանանց համար այսօր այդքան էլ բարենպաստ չէ, ինչ-որ բանակցություններ վարել կամ ինչ-որ փաստաթղթեր ստորագրելու համար։ Եթե հնարավոր է այդ իրադարձությունները փոխել, ապա փոխեք մեկ այլ օր, իսկ եթե կկարողանաք հետագայում ինչ-որ դա փոխել ձեր օգտին, ապա կարող եք անել, եթե ոչ, ուրեմն փոխեք օրը։ Կեսօրին կարող եք լավ զանգ ստանալ լավ նորություններով։ Որոշ աղեղնավորներ այսօր կարող են հանդիպել իրենց երկրորդ կեսին։ Դե ինչպես որ ասում են, սիրավարվեք։ Եթե ձեզ կառաջարկեն, դուք մի դիմադրեք։ Եթե այսօր շփվեք նման մարդու հետ, ով որ հետաքրքրություն է ցուցաբերում ձեր հանդեպ, ապա շատ շուտով այդ մարդը կտիրի ձեր սրտին։ Եվ եթե զույգերի մոտ, ովքեր որ զույգեր են արդեն, ինչ-որ մի լարվածություն էր առաջացել, ապա այսօր այնպես արեք, որ այդ լարվածությունը անցնի։ Աշխատանքի առումով այսօր կարող են ինչ-որ մի առաջարկ անել ձեզ մասնագիտական գործունեության համար։ Եթե վերջերս ձեր կյանքում հայտնվել են գործընկերներ, հա, ինչ-որ մարդկանց հետ համագործակցությունը, ապա դա կսկսի զարգանալ և անսպասելի լավ գումարներ ձեզ կբերեն։ Նաև օրվա ընթացքում շատ ժամանակ տրամադրեք ձեր բիզնեսին, եթե ունեք այդ բիզնես հարցերը կարգավորելու համար։ Ձեր աշխատավայրում մի վախեցեք նոր բաներ փորձելուց։ Դրա համար նաև ձեզ կարող են վճարել և ձեր ղեկավարներ սպասում են ձեզանից ինչ-որ նոր ինչ-որ բաներ։ Ձեր ֆինանսական վիճակը քիչ-քիչ արդեն սկսում է բարելավել և կայունանալ։ Առողջության հետ կապված միայն այդ ստամոքսի հետ կապված խնդիրներն են, որ բոլորի մոտ կարող է լինել, դեռևս ոնց որ շաունակվեր, այնպես չի, որ ստամոքսի խնդիրը մեկ օրում անցնում է։ Եվ բացի դա էլ փորձեք չանհանգստանալ ձեր առողջության մասին, որովհետև այդ անհանգստությունը դա լարվածություն է առաջացնում ձեզ մոտ և կարող է նաև գլխացավերի պատճառ դառնալ։ Հարգելի այցեղջյուրներ, այսօր կարող է այնպես ստացվել, որ չեք պլանավորել, բայց ինչ-որ պատասխանատվություն կարող են գնել ձեր վրա։ Ձեր սիրելիներին օգնեք, ինչ-որ կարող են օգնության կարիք ունենալ։ Եվ աշխատանքի վայրում հնարավոր է մի փոքր շատ լինեն ձեր առաջադրանքները, բայց ամեն ինչ հաջող կստացվի, դուք լուրջ ինչ-որ խնդիրների, դժվարությունների չեք հանդիպի։ Եթե ինչ-որ բաներ եք ուզում պլանավորեք կամ պլանավորած իրականացնել, ապա ձեզ համար հիանալի ժամանակ է 17:00-ից մինչև 18:00, և կարող եք գրել այսօր շագանակագույն երանգը կամ ինչ-որ մի դետալ պահել ձեզ մոտ։ Տղամարդկանց համար, եթե այսօր պետք է ինչ-որ պայմանագրեր կամ գործարքներ կնքեք, որոնք որ անգամ չեք էլ ոնց որ փորձարկել, չեք ճանաչում այդ մարդկանց, չգիտեք ինչի, հա, ոնց որ չեք հասկացել, որ պայմանագիրը կնքեք դա որ ուղղությամբ կտանի, ապա այդ գործերը հետաձգեք, որքան հնարավոր է, մեկ այլ օր։ Միատ վելուծեք այդ ամենը և խուսափեք մտերիմների հետ վեճերից։
Իսկ կանայք այսօր այդքան էլ շատ զբաղված չեք լինի, ոնց որ խնդիրներ չեն լինի, կզբաղվեք սովորական աշխատանքով, ավելի լավ է հանգստացեք, նաև կարող գնալ կարճատև ճանապարհորդության, ինչպես որ ասում են, գրկեք ձեր սիրելին կամ վերցրեք ձեր սիրելին և գնացեք քաղաքից դուրս։ Սպասեք անձնական առաջարկի, որը կարող է կտրուկ փոխել ձեր կյանքը։ Դա կարող լինել նաև սիրային։ Սիրային հարցերում, ովքեր որ ամուսնացած են, ապա հնարավորինը շատ ժամանակ անցկացրեք ձեր ընտանիքի անդամների հետ։ Պետք է հատուկ ուշադրություն դարձնեք ձեր երեխաներին, նաև հարազատներին։ Միգուցե հիմա նրանց կյանքում ինչ-որ մի իրավիճակ է տեղ ունենում, որից հնարավոր չէ խուսափել առանց ձեր միջամտության։ Եվ իհարկե, եթե ինչ-որ մի բան կլսեք կողքից ձեր անձնական կյանքի վերաբերյալ, ապա ամեն ինչը շատ թեթև տարեք։ Իսկ ովքեր որ շփվում են, ամեն ինչ նորմալ է, այստեղ նոր ծանոթություններ միայն կանանց է սպասվում, և ովքեր որ արդեն շփվում են, հանդիպում են, իրենց մոտ ամեն ինչ նորմալ է։ Աշխատանքի հետ կապված, կարիերայի հետ կապված շատ լավ նորություններ կգան, կունենաք այս ընթացքում, նաև նյութական գումարային որևիցե, հա, գումարներ կարող են գալ։ Միայն պետք չի վիճակախաղի տոմսեր գնել կամ նման խաղերով տարվել այդ օրը, բավականին ֆինանսներ հենց այնպես կարող եք ծախսել։ Ավելի լավ է սկսեք ուսումնասիրել ձեր նոր նախագծի հետ կապված բոլոր խնդիրները։ Կրկին կարող է վերանայեք նախկինում հաստատված փաստաթղթերը։ Եվ այսօր միայն պետք չի երազել, ձեր երազանքները դարձրեք գործողություններ։ Ովքեր որ առողջական խնդիրներ ունեին, ապա շատ շուտով այդ բոլորը ձեր մոտից կանցնեն։ Միայն կարող է ինչ-որ աչքի հետ կապված խնդիրներ նկատեք այսօր, եթե նկատեք, ապա անպայման գնացեք բժշկի մի անտեսեք։ Հարգելի ջրհոսներ, այսօր կարող են ձեր հմտությունների և գիտելիքների կարիքը լինել և ոնց որ ինչ-որ ասում են, լավություն կանեք ինչ-որ մարդկանց, նաև ձեր շրջապատին։ Այսօր դուք կարող եք օգնել այնպիսի մի մարդու, ում երախտագիտությունը կլուծի ձեր երկար ժամանակ անհանգստացնող հարցը։ Մի վստահեք մարդկանց, ում չեք ճանաչում, նրանք կարող են օգտագործել տեղեկատվությունը ձեր շահերի դեմ։ Ձեր օրվա հաջողակ ժամը դա 19:00-ից մինչև 20:00-ն է, և դեղին երանգը ձեր հաջողակ գույնը, կարող եք կամ կրել, կամ ինչ-որ մի դետալ պահել ձեզ մոտ։ Տղամարդկանց համար դա լավագույն օրն է, ամբողջ աշխարհը կարելի ասել ձեր կողքին կլինի, կարևոր որոշումներ կարող եք կայացնել, որոնք որ հետագայում դրանք ձեզ շատ օգուտ կբերեն։ Ոմանք կարող է ցանկանան իրենց ամբողջ ժամանակը անցկացնել միայն իրենց սիրելիի հետ։ Իսկ կանայք այսօր, եթե դուք լինեք շատ էմոցիոնալ, դա կարող է վիրավորեք ձեր սիրելիին, այսինքն որ ասում է ձեր ջղայնությունը բարդեք ձեր սիրելիի վրա։ Վերանայեք ձեր վերաբերմունքը ձեր մտերիմների նկատմամբ, դուք հաճախ եք անարդար վարվում իրենց հետ։ Նոր ծանոթությունները կարող են ձեզ կասկածելի պատմության մեջ ներքաշել, խուսափեք անծանոթ մարդկանց հետ շփումներից այսօր։ Եվ եթե ինչ-որ մի բան առողջության հետ կապված, ինչ-որ ձեզ անհանգստացնում է, ապա մի հետաձգեք մասնագետի դիմեք։ Սիրային առումով ձեզ սպասվում է հաճելի հանդիպում, որը շուտով կվերածվի շատ մեծ սիրավեպի, բայց միայն ինչպես որ ասում են, չկորցնեք ձեր գլուխը, ժամանակ առ ժամանակ կվերադառնաք իրական աշխարհ։ Եվ այս հարաբերությունների տևողությունը և լրջությունը միայն կախված է ձեր ընտրյալի կողմից։ Կարիերայի հետ կապված ձեր աշխատանքային այդ առաջադրանքի մոտեցման ձևը, որ դուք ունեք, ինչպես եք մոտենում ձեր առաջադրանքին, դա կարող է օրինակ ծառայել ձեր շատ գործընկերների համար։ Դուք շատ պատասխանատու և աշխատասեր մարդ եք, աշխատակից եք, բայց դա միշտ չէ, որ գնահատվում է հատկապես ֆինանսական առումով։ Դա եթե այդ իրավիճակը ձեզ չի գոհացնում, կարող եք դուրս գալ, հետո ինչ-որ փոխել ձեր աշխատանքը, մի խոսքով։ Նաև կարող է ինչ-որ առաջարկ ստանաք աշխատավայրը փոխելու հետ կապված, բայց միայն մանրակրկիտ պլանավորեք դա։ Մի փոքր սպասեք, ընտրեք հարմար առիթ։ Եթե ֆոնդային շուկաներում, նման տեղերում սիրում եք գումարներ ներդնելը, մի փոքր ինքը անկայուն է հիմա այս պահին այդ շուկան, դրա համար եթե ուզում եք ներդնեք, գոնե ներդրեք շատ փոքր չնչին գումար կամ բացարձակ մի ներդրեք։ Առողջության հետ կապված այսօր թողեք ալկոհոլը, մի օգտագործեք նաև ծխելը։ Եթե դուք ինչ-որ մի բանում հաջողության եք հասնում, դա անմիջապես անցկացնում է ձեր ստրեսը, բայց մինչև այդ դուք ինքներդ պետք է պայքարեք ձեր ստրեսի դեմ։ Հարգելի ձկներ, օրը անցկացրեք տանը։ Դուք շատ անելիքներ ունեք և ձեր սիրելիները արդեն երկար ժամանակ է ձեզ չեն տեսնում և միասին ժամանակ չեք անցկացրել։
Եթե հնարավոր է ինչ-որ ամառանոց գնալ կամ ինչ-որ մի տեղ, ավելի լավ է գնաք այնտեղ։ Եվ հանեք ձեր տնից ամենաավելորդ բաները։ Տեղ ազատեք նորերի համար։ Ձեզ համար շատ կարևոր ժամ կամ գույն գոյություն չունի, ինչպես կարող եք այսօր զբաղվեք ձեր օրով, հա, տնորինեք ձեր օրը ինչպես որ ուզում եք։ Տղամարդիկ այսօր շրջապատված կլինեն շատ բարի և անկեղծ վերաբերմունք ունեցող մարդկանց հետ, որն էլ որ որի շնորհիվ էլ դուք կարող եք հաղթահարել ցանկացած դժվարություն։ Ձեր անձնական կյանքում մի փոքր անհանգստություն կա այս պահին, բայց մի անհանգստացեք, ինչ որ կռիվ նման բաներ չի սպասվում։ Պարզապես ձեր զուգընկերը իր ազատ ժամանակը միշտ ծախսում է աշխատանքային խնդիրների լուծման վրա։ Եվ մոտակա օրերին ձեզ սպասվում է երկար սպասված հանդիպում։ Իսկ կանայք վերջերս ձեր հետ տեղի ունեցած ինչ-որ իրավիճակը անընդհատ ոնց որ ձեր գլխում պտտացնում եք դա։ Պետք է այդ կատարվածից հետևություններ անել և այլևս չվերադառնալ այդ մտքերին, քանի որ դրանք ձեզ տանում են անընդհատ ոնց որ վատ մտքերի, համ տխուր մտքերի։ Դա եթե ուզում եք ձեր տխուր մտքերը հեռացնեք, ձեզանից գնացեք գնումներ կատարելու ձեր լավագույն ընկերոջ հետ միասին։ Անձնական կյանքում, եթե դուք երկար ժամանակ է չեք կարողանում ձեր անձնական երջանկությունը գտնել, միգուցե պետք է բաց թողնեք այդ իրավիճակը, ոնց որ չմտածեք այլևս այդ ուղղությամբ։ Կարող եք գնալ էքսկուրսիայի, գնալ մեկ այլ քաղաք, մեկ այլ ինչ-որ մարզ։ Այնպես պլանավորեք ձեր ժամանակը, կազմակերպեք ձեր ազատ ժամանակը, որպեսզի տխրության ժամանակ չունենաք։ Ոմանք կարող են անսպասելի նվեր ստանալ իրենց սիրելիից։ Այսօր կզգաք, թե ձեր սիրելին ինչքան է ջանքեր գործադրում ձեր հարաբերությունները լավացնելու համար և հոգ է տանում ձեր մասին։ Աշխատանքային հարցում այսօր բարենպաստ օր կլինի մասնագիտական գործունեության մեջ ձեր նախաձեռնությունը և ակտիվություն դրսևորելու համար։ Հաջողությամբ կանցնի, եթե ինչ-որ պլանավորել եք որևիցե գործուղման գնալ։ Ինչ-որ հարցերում կարող է տեղեկացված լինեք, սոցիալապես ավելի շատ, և այդ ցանկությունը կունենաք, որպեսզի մարդկանց ասեք դրա մասին։ Միայն այսօր մի չարաշահեք ինչ-որ ուժ։ Իսկ առողջության հետ կապված հնարավոր է, որ թթվայնություն մի փոքր լինի, որը որ ձեզ կարող է անհանգստություն պատճառել։ Նաև մի փոքր էմոցիոնալ կարող եք լինել նյարդերի պատճառով։ Խուսափեք կծում և աղի սննդից, նաև ծխելուց և ալկոհոլից։ Եվ իհարկե ձեր նյարդերը հանգստացրեք և ձեր հուզական վիճակը։ Այսքանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։